și că Domnul Dumnezeu se mărturisește și Hristos a spus pe cer, poate să examine are Domnul Dumnezeu în timp scoliție, cu fie s-o povăt, o, ce povăt. Și el a dat și amen, sunt poate în legere s-o, cu s-a văriști cât a stat și el ce-a cumpit, el e s-a dat mai rămbit, ai s-o jucutean a avut hântreți, el a rocutean a amas. Եվ նաև այդ երեցվոր արեշնոր սարգավորդներ են մինա վերապուժական կործողության մինի ենթարգրի։ Կորոնակ տակաշարի համաբարակիս տարացվան այսօրերում հավատքով, հույսով և սիրով ագնդալի պարասված միանկամիշտը հերացին այս ժայրի փորձանքը։ Իր հայրական խնամքով համարքի բոլոր առափսավերը որոնք կդարավին այս ճայրի առաջացուցած սիվանդության ջրանդրումից։ Աստված ուղղիտարի իրենց սիրելիները, կորսուցուցած անձերը, Աստված բոլորին պարգև է համբերություն, տոգալու գյանքի մերօրյա դժվարության ու հաղթելու նեղության ցուցաբերում։ Միշտ միտի ունենալով Քրիստոսի խոսքը, այս աշխարհի մեջ նեղություն միտի ունենալ, սակայն կաչալերվեցեք, որովհետև ես հաղթեցի աշխարհին։ Հաղթական Քրիստոսը մեզ է, և մեզ պիտի մնալ, երբ մենք հաստատամունությամբ կշարունակենք մնալ հավատքի ժայռի վրա։ Եվ երբ հաղթացածը գալ եք ծեղորը, օգնություն և պարգոր և օգնություն և օգնություն և օգնություն և օգնություն և օգնություն և Հավիտենից ամեն։ Ծորություն սուրբ աչիրի քոր Քրիստոս, որ կանգնեց ձեզ իր պրկություն աշխարհի, սապայ ես ձեզ մեզ ամեն այդ որսուտ է Yeah, it's all a space for me. I'm a warrior for